ագահի հետ կխնդրեմ ներկայանաք։ Ռուսլան Նամանվելյան, 34-8 տեղամասի հանձնաժողովի նախագահ։ Քանի ընտրող ունի այս ընտրատեղամասը եւ ընդհանուր առմամբ եթե ունեք տեղեկություն կխնդրեմ ներկայացնեք, ընդհանուր առմամբ Գորիս համայնքում որքան ընտրելու իրավունք ունեցող քաղաքացի կա։ Մեր տեղամասը կոնկրետ 1837 ընտրող է։ Դե հանգիստ ընթանում է ժամը 8-ին աստարարեցինք ընտրության սկիզբը եւ խոճապ չկա, վեճեր չկան, ամեն ինչ հանգիստ ընթացքի մեջ է, բոլորն էլ ընտրելու իրավունք ունեն, բոլորն էլ ազատ կարող են մասնակցել իրենց ընտրությունը կատարելու։ Որոշակի քաղաքացիների մոտ կային մտահոգություններ Գորիսի մասով, որ գուցե թեժ լինի իրավիճակը, լարվածություն առաջանա, հատկապես այն ֆոնին, որ գիտենք գործող համայնքապետը եւս տեխնացուների շարքում է, ով այժմ կալանքի տակ է գտնվում։ Այս առումով ինչ կարող եք ասել, Գորիսում ինչ իրավիճակ է եղել նախորդ օրերին։ Դե այո, ընդհանուր առմամբ թեժ է պայքարը, այս ընտրությունները կոնկրետ։ Գորիսի համայնքապետը, գործող համայնքապետը ճիշտ է կալանքի տակ է, բայց նրան ընտրողները, նրան ընդունողները իրենց կընտրեն, մրցակցությունը կա, դե գործ է եղել արված, քաղաքը շատ գեղեցիկ բարեկարգ վիճակում էր, ամեն մեկը իր ընտրությունը կատարի, ամեն մեկն էլ կընտրի իր նախընտրած թեկնածուին, ինչևէ պայքարը կլինի, մրցակցությունն էլ ինձ թվում է առողջ կլինի, որովհետև գորիսացիները թասիբով են, սիրում են իրենց քաղաքը եւ դա կօգնի, որ ճիշտ ընտրություն կատարեն։ Ինչի ձելներով եք ասում, որ թեժ է ընդհանուր առմամբ, հա, իրավիճակը։ Որովհետև դե ցանկացած մրցակցությունը, մրցակցության շրջանակներում, եթե հարցը գնում է ընտրության հետ կապված, պարզ է, որ թեժ է լինում, որովհետև երկուստեք աշխատում են, երկուստեք ուզում են, որ իրենց ընտրած թեկնածուն հաղթի։ Այդ առումով հաստատ թեժ կլինի։ Եվ ակնկալում եք ակտիվություն քաղաքացիների կողմից, այսքան պատրաստակամությունը նկատել էիք, որ այսպես պատրաստվում են գալ, ընտրության օրը քաղաքացիական պարտք կկատարեն։ Այո, ակտիվությունը կա, նախընտրական շրջանում էլ ես տեսնում էի, որ մարդիկ աշխատում են, մարդիկ ուզում են, որովհետև սա իրենց ապագային է վերաբերվում, այնպես չի, որ ուղղակի շրջանցեն, սա իրենց կյանքն է, իրենց երեխաների համար, ինչու չէ իրենց համար, որ հետագայում կարողանան քաղաքում ապրել եւ հանգիստ ապրել, այսպես ասած, դրա համար պետք է ակտիվ մասնակցեն ու հաստատ կմասնակցեն։ Ես այդպես եմ կարծում, շնորհակալություն։